Պարոն Սահակյան, ինչպես գիտեք, կոնսերվատորիան փորձում են փակել, բայց նախարարությունը պնդում է, որ ուղղակի վերանորոգում է իրականանում, եւ այսօր առավոտյան նույնիսկ ստորագրահավաք է սկսվել կոնսերվատորիայի համար։ Այս ստորագրահավաքից տեղի եկեք եւ արդյոք մասնակցել եք։ Դեռ տեղի չեմ, անպայման կմասնակցեմ։ Գիտեք ինչն է խնդիրը։ Թշնամին, ես բառերը ընտրում եմ նորեմ ասում, թշնամին փորձում է ապականել իմ ապականելը, արդեն ինչքան որ հնարավոր է, եւ շարունակում է ապականել իմ հայրենիքը։ Դրա համար ցանկացած բանի կոնսերվատորիան ակնհայտ էր, որ այդ նորոգումը կոնսերվատորիայի համար չի։ Աստիճանաբար են ամեն ինչը բացահայտվում ըստ այն կարևորության, որ ընկերյանք են տալի իրենց գործունեությունը։ Կոնսերվատորիան ճիշտ ասված վերջինը չի, ամեն ինչն է ապականվելու։ Ինչ ուսումնական քաղաք, երբ որ այդ բաները ճարտարապետորեն քաղաքում նախատեսված են, ուրիշ բան եթե չլիներ, կարելի էր մտածել։ Այսինքն այդ սաղ ներողություն բառից համար, մի բառով ասելու, դա կոչված տուֆտա, այդ ուղղակի տենց բլբլթացվում է, ինչ-որ բաներ, ինչ-որ մարդկանց համար դա համոզի չա թվում, այ այդ ամենահավորը։ Իսկ մասնակցել թե չէ, անպայման, ինձ զարմանալի է չմասնակցությունը, մասնակցությունը նորմալ է, մասնակցությունը քո հոգովա պայմանավորված, քո էությամբ, քո երևույթով, քո պատկանելությամբ, չմասնակցությունն է անհասկանալի, ուրիշ մարդ չկա, որ երեխա ունի, ուրիշ մարդ չկա, որ ուսանող ունի, ուրիշ մարդ չկա, որին ամեն ինչ շատ հարթ է։ Իսկ ինչ եք կարծում, ինչի են փորձում հասնել մշակույթի կենտրոնները փակելով։ Կոմերցիալիզացիա։ Վիվարոններ լինեն ամենտեղ, չգիտեմ, բաներ լինեն, խաղարկային կենտրոններ, կազինոներ, երևի դա է, չգիտեմ։ Ես չեմ, էլ եմ ասում, հրաժարվում եմ իրանց ուղղը բան անել, վերլուծել, այնտեղ չկա վերլուծելու բան։ Սենց է դրված, սա պիտի դառնա, ենթադրենք, չգիտեմ, անցողիկ մի հատ կաֆեներով, մի հատ քաղաք, ռեստորաններով։ Այդ գործունեությունն է իրականացվում, որպեսզի տուրիստը գա, լի ու լի փողերը շփի, բանանի, ուտի, խմի, ինչ որ պետք է անի, գնա։ Ու Հայաստանում ոչ մի խոշնդոտ չունի որևէ տրամաբանության, ազգը դառնա մատուցող։